Որդյուն սիրելիներս, Լուսինը գտնվում է աղեղնավոր նշանում, ապրիլի 9-ին ժամը 15:52 րոպեից մինչև ապրիլի 11-ը ժամը 20:28 րոպե։ Լուսինը աղեղնավորում դա Յուպիտերի տունն է։ Աստծո մեծ երջանկության, հաջողության, բարձրունքի և ճանապարհորդության տունն է։ Շատ հարմար է եկեղեցի գնալու, խոստովանության և մկրտության համար։ Շատ բարենպաստ ժամանակ է մշակույթի և օտար երկրների հետ շփման համար։ Մյուսների համար սա հոգևոր ուսուցիչ փնտրելու, սովորելու, իսկական առաքելության ժամանակն է։ Միայն հարկավոր չէ շատ բան ստանձնել ձեր ուժերից վեր։ Կարիերան։ Այս ժամանակը բարենպաստ է բոլոր այն մարդկանց համար, ովքեր աշխատում են ուժային կառույցներում, զինվորական, ոստիկան և այլն։ Նաև այս ամենը վերաբերվում է քաղաքական գործիչներին, ճամփորդներին և կրթության ոլորտում աշխատողներին։ Ֆինանս։ Ավելի շատ հակված կլինեք գումար ծախսելու, քան հավաքելու։ Եթե չեք ցանկանում շատ գումար ծախսել, ապա ձեզ հետ շատ գումար մի վերցրեք։ Այսօր քաղաքական գործիչները և գործարարները կարող են նախագծեր մշակել և զարգացնել օտար երկրների հետ։ Այսօրվա գնված իրերը կլինեն շատ շքեղ, հաճախ օգտագործվող, բայց շատ արագ կմաշվեն։ Հարաբերություններ։ Այս երկու օրվա սկսված սիրավեպը կլինի շատ ռոմանտիկ և բուրըն։ Այդ սիրավեպը շատ երկար կտևի, եթե զույգերը միմյանց օգնեն և առաջ տանեն մեկը մյուսի ցանկությունները։ Շատ ջերմություն չի լինի, բայց կլինի շատ գիրք, խանդ։ Միգուցե միասին սպորտով զբաղվեք, նաև ինչու՞ չէ, կարող եք հանդիպել սպորտսալում։ Ինչպես են երեխաները իրենց դրսևորում։ Երեխաները դառնում են չարաճճի, նրանք այսօր կլինեն ընտանիքի գլխավորը։ Թողեք թող իրենց այսօր ուժեղ զգան, տանտերը։ Հարկավոր է, որ այսօր երեխան զգա հայրական ուժն ու սերը։ Այսօր երեխան պետք է շատ շարժվի, և եթե հարկավոր է, կարող է սպորտով զբաղվել։ Խրախուսեք իրենց նախաձեռնությունը և քաջությունը և առաջնորդի տաղանդները։ Այսօր ձեր օրգանիզմը սպիտակուցի կարիք շատ կունենա։ Լավ շրջան է սանրվածքներ անելու համար։ Եթե լուսնային օրը բարենպաստ է, ապա կարող եք գնալ գեղեցկության սրահ։ Կոսմետիկա և պրոցեդուրաներ։ Այսօր խոյերը և աղեղնավորները կարող են որևէ հակատարիքային քսուկներ օգտագործել։ Եկվորյակները զգալի ծախսեր կանեն կոսմետիկայի համար և հավանական է գնան գեղեցկության հատուկ պրոցեդուրաների։ Կարիչները հնարավորություն ունեն գնալու հանգստյան տուն, ծովային աղով լոգանք ընդունելու համար, ինչպես նաև դեմքի սնուցող դիմակների համար։ Այսօր կարող եք որոշ պրոցեդուրաներ կատարել նաև տանը, բայց պետք է ներառի դեղցի յուղ, ձիթապտղի յուղ և ձվի դեղնուց։ Խեցգետիններն ու ձկները լավ կլինի այսօր չզբաղվեն ֆիզիկական վարժություններով, մերսումով և դեմքի գոլորշու լոգանքներ ընդունելով։ Եկվորյակները, կույսերը և ձկները կարող են միայն մաշկը մաքրող և սնուցող դիմակներ դնել։ Ջրհոսները կարող են այսօր սպիտակեցնել իրենց պեպենները ճակնդեղի նյութով կամ վարունգի օգնությամբ։ Եթե դեմքի մաշկը կարմրած է լայնացած մազանոթներով, ապա այս օրերին հակացուցված են ցանկացած կոսմետիկ դիմակ և գոլորշու լոգանքներ։ Այսօր կարող եք կատարել որովայնի պլաստիկ վիրահատություն, ազդրերի վիրահատություն չի թույլատրվում, ինչպես նաև կարող եք վիրահատություններ անել ներաճած եղունգների, մաշկի, նորագոյացությունների հեռացման համար։ Ովքեր ունեն փխրուն եղունգներ, կարող են այսօր տաք յուղով վաննաների մեջ դնել, մի քանի կաթիլ ավելացնելով յոդ։ Երբ լուսինը աղեղնավորում է, ապա աղեղնավոր կանայք այս քանի օրը կցանկանան լինել ավելի գրավիչ։ Եթե ցանկանում եք ազատվել ցելուլիտներից, ապա այս օրերին փորձեք որոշ մերսումներ կատարել։ Օրինակ, ամենամաճելի տարբերակը սուրճի մնացորդով իդեալական վերացնում է ցելուլիտները։ Եվ իհարկե առողջությունը, ուշադրություն դարձրեք ձեր լյարդին, ազդրերին, ազդրի մկաններին, ազդրային հոդերին, գոտկատեղի ողերին, մեջքի ստորին մկաններին։ Մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայունն են և ուշադրության կարիք ունեն։ Այս օրգաններում վիրահատություններ չի թույլատրվում, իսկ ընդհանուր առմամբ վիրահատություններ կարելի է նվազող լուսնի ժամանակ։